Այսօր պատիվ ունեմ խմբակցության Սերժ Սարգսյանի թիմակիցների հրավիրած խորհրդարանական լսումներն են կայանալու վարչապետին իմպիչմենտ հայտնելու հարցով։ Լսումներին նախորդել են քաղաքական կոնսուլտացիաներ մի շարք արտախորհրդարանական ուժերի հետ։ Հրավիրված են տարբեր քաղաքական ուժերի ՀԿ-ների ներկայացուցիչներ, բայց որոշել են չկենտրոնանալ իմպիչմենտի վրա, այլ առավել լայն քննարկում ծավալել երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակի ելքերի վերաբերյալ։ Սակայն գլխավոր ինտրիգն այն է, թե իմպիչմենտի վերաբերյալ Սերժ Սարգսյանի տեսակետից տարբերվող դիրքորոշում ունեցող Ռոբերտ Քոչարյանի թիմակիցները կմասնակցեն լսումներին։ Մեզ ասացին, որ անպայման մասնակցելու են։ Մեր տեղեկություններով Հայաստան դաշինքից մի քանի անձ է մասնակցելու, իսկ նրանցից մեկը նաև ելույթ է ունենալու եւ նորից շարադրելու է քոչարյանականների հայտնի տեսակետը, որ իմպիչմենտը դատապարտված է ձախողման, քանի որ ԱԺՔ-ական մեծամասնությունը չի պատրաստվում միանալ այդ գործընթացին, իսկ ընդդիմության ունեցած ձայները բավարար չեն։ Նույն լսումների ժամին խորհրդարանի առջև նախատեսվում է հանրահավաք, որը կազմակերպել է Արթուն ենք շարժումը։ Դրա իմաստն էլ հանրային ճնշում ապահովելն է եւ ի ցույց դնելը, որ ժողովուրդը պատրաստ է փողոց դուրս գալու, եթե խորհրդարանի ներսում որևէ պրոցես մեկնարկի։ ՔՊ վարչության ընտրությունները, ասում են ԱԺ-պատգամավոր ՔՊ աշխատակազմի ղեկավար Արուսյակ Մանավազյանին էլ է իջեցրել օթերից, ինչպես մի շարք այլ ՔՊ-ականների։ Փաշինյանի աջ ձեռքը, որը նաև նրա թերթի, ընտանիքի ու ՔՊ-ի գանձապահն է երկար տարիներ, մինչև վարչության ընտրությունները թե խմբակցությունում, թե կուսակցությունում ամենաազդեցիկ մարդկանցից էր, ռուլիտ էր անում շատ ներկուսակցական, ներիշխանական պրոցեսներ, ղեկավարում էր ՔՊ-ական կանանց։ Շատերը կասկած չունեին, որ Փաշինյանի շնորհիվ նա ընտրություններին բարձր ձայներ է ստանալու, սակայն 1000-ին մոտ պատվիրակներից նա ընդամենը 308 ձայն է ստացել եւ վարչության կազմում կարողացել է ընդգրկվել միայն կանանց քվոտայի շնորհիվ 316 ձայն ստացած Սասուն Միքայելյանին դուրս մղելով։ ՔՊ-ում ասում են, որ նա մանտրաժի մեջ է եւ դա նաեւ նշանակում է, որ Փաշինյանը բավարար հեղինակություն չունի կուսակցությունում, հազիվ իր հարցերն է կարողանում լուծել, իսկ նրա մերձավորներին անգամ մարդիկ ձայն չեն տալիս, որովհետեւ առաջնորդի կամքն այլևս որոշիչ դեր չի խաղում։ Մինչ Աննա Հակոբյանը Չինաստանում կրթվում է, նրա կրթվել է նորաձև է լոզունգը շարունակում է Հայաստանի մարզերում հաղթարշավը։ Վերջերս նոր բիլբորդ է հայտնվել Արարատում, կրթվենք եւ հարստանանք ներքևի հատվածում միացիր շարժմանը։ Այդպիսի ցուցապաստառներ կախված են գրեթե բոլոր մարզերում։ Մեզ հետաքրքրեց գովազդի համար Իմ քայլը հիմնադրամը վճարում է համայնքապետարաններին։ Արարատի ՔՊ-ական համայնքապետ Ասլան Ավետիսյանին հարցրինք, արդյոք վճարել են գովազդի համար։ Նա նախ զարմացած հարցրեց, որտեղ է փակցված, ասացինք իր ղեկավարած քաղաքում։ Տպավորությունն էր, որ քաղաքապետն առաջին անգամ մեզնից է լսում այդ մասին։ Լսեց ու ասաց՝ գրավոր ուղարկենք հարցերը։